Այ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք ձեզ զգում։ Առավոտվանից ես իմ վախչում էի, ջուրը կար, մի քիչ ջրեցի, էդ էլ ջուրը կտրվեց։ Մի քիչ տեղ ուրիշ գործեր էլ արի, կարգավորումներ արեցի, բայց նենց հավեսն է ընկել, ուզում էի ջրեմ, ամեն բան ջրելու ա հասել, մանավանդ որ այս վերջին մի քանի օրը ռեկորդային շոգեր ա գրանցվում։ Այսօր էլ տենց ոչինչ, եղանակը շոգ ա, բայց քամին փրկություն ա մեր բոլորի համար։ Գիտեք չէ, որ միայն երկիր մոլորակի վրա է քամի լինում, սիրելի հետևորդներ ջան, և այդ քամին Աստծո Սուրբ Հոգին է։ Եթե կարդում եք Աստվածաշունչ, ապա շատ լավ կիմանաք, որ Աստված երբ որ ստեղծեց մեր երկիր մոլորակը և մեզ, հողից մարդ պատրաստեց, սիրտը հոգի տվեց և ապա Սուրբ Հոգով փչեց և աշխարհն արարեց ամբողջ։ Եվ առ այսօր Սուրբ Հոգին քամու տեսքով շրջում է, պտտվում է մեր երկիր մոլորակի վրա, մեզ շունչ պարգևելով։ Պատկերացնում եք, եթե շատ շոգ լինի, հետո քամի չլինի։ Ինչքան վատ կլինի, չէ՞, մեր համար, և ոչ միայն մեր համար, այլև ամբողջ բուսականության համար։ Քամու միջոցով փոշոտում է կատարվում, քամու միջոցով ծովն է ալեկոծվում, մակընթացություն, հետընթացություն կատարում, սիրելի հետևորդներ ջան, և մենք էլ կարողանում ենք հովանալ, զովանալ։ Քամու միջոցով է անձրևները լինում, քամին ամպերը քշում է այս կողմ, այն կողմ, և այդպես, ինչքան թվարկեմ, կթվարկեմ։ Դե ոչինչ, որ ջուրը չկար, այսօր կոֆե չեմ խմել։ Միացեք իմ կոֆեի ժամին։ Տեսնեմ այստեղ, որը որտեղ եմ դրել։ Երեկ որ բորշ էի եփել, նաև մի մասն էլ թթու եմ դրել այստեղ, գոլորշին պատել եմ։ Ուզում էի նաև սալատ էլ անեմ, բայց այս քալամի տեսակը սալատի համար հարմար չէր, պինդ էր։ Ճիշտ է, քալամն առնելիս մի հատ սենց ձմերուկի նման մեր ձեռքն ենք վերցնում, սենց ստուգում ենք էլի, ուզում ենք տեսնենք ինքը փուչ-փուչ քալամ ա, թե չէ, բայց մի հատ լավ թեթև թեքեմ ու տեսքը տեսեք, ահա, ընտիրություն է։ Սրան դեռ սառնարանում չեմ տեղավորում, մի քիչ թթվի, բայց հոպ էս ինչ լավն էր, տեղը տեղին, կանաչիներով, պետրուշկա, սամիթ, լավրորի լիստ, էլ ինչ եմ դրել, հա, չոր սամիթի կորիզներ, սերմեր։ Հիմա սամիթ կամ դնեմ, սիրելի հետևորդներ ջան, ջուր էս կողմ բերեմ և կոֆեից ջուրը լցնեմ։ Կոֆեն եփեմ, մի քիչ էլ տանը պտտվեմ, հետո տեսնեմ ինչ եմ անում, քանի որ բախչի գործերը այս պահին իմ համար ավելի կարևոր ա։ Ճիշտ ա, երեկ պատուհաններ էի սրբել ու կիսատ էր մնացել, բայց հիմա չեմ անում։ Ոյ, գազը չկա։ Գազը չկա, լույսը կա։ Պլիտան միացնեմ, ամենաուժեղի վրա տանեմ, որ շուտ եփի։ Այստեղ էլ մի քիչ ուշ կեփի։ Պետք է սպասեմ, սիրելի հետևորդներ ջան։ Երեկ որ լոբին պետք է ցանեի, թրջել էի, լավ ջուրը իրան ա քաշել։ Կապաչկայի սերմերն էլ եմ ստեղ լցրել, որ թրջվի։ Էսա որ կոֆես կեփի, կխմեմ իմ կոֆեն։ Կանցնեմ այս գործերին, շոգին չեմ նայի, քամին կա։ Եվ քամու միջոցով մենք նոր ուժ ենք ստանում ու մեր գործերը շարունակում ենք։ Բաժակս էլ եմ բերել այստեղ և պիտի սպասեմ, մի փոքր նստեմ։ Ստեղ էլ մի ուրիշ ձևի եփեցին կոֆեն։ Լավ ա, շատ լավ ա, վերցնեմ։ Պլիտան էլ անջատեմ։ Լցնեմ իմ կոֆեն։ Քանի որ պլիտայի վրա ա եփել, ավելի տաք ա, Եվ նստեմ, մի քիչ հանգստանամ ու կշարունակեմ գործերս։ Երեկ որ լուսամուտները սրբում էի, ծաղիկները դրսի կողմից ցած էի դրել ու մի քիչ էլ դեպի արևը։ Դե բալկոնում մի քիչ արևը քիչ է ընկնում ծաղիկների վրա, ու երեկվանից էս կողմ գույնը մգվել է, ավելի ա բացվել ծաղիկները, ավելի են նրբացել ու գեղեցկացել։ Այսենց առատորեն ծաղկել ա ու գիտեք չէ, որ ինչքան երկար ա մնալու, արդեն փորձը ունենք։ Աշնան կողմը ծաղկել էր ու մինչև գարուն ծաղկած մնաց։ Հիմա էլ որ ամռանն ա ծաղկել, մինչև աշուն կմնա և մեզ կժպտա էստեղից, սիրելի հետևորդներ ջան, քամուց օրորվում ա։ Լիլիաներս էլ էի էստեղ թողել, բա էս մեկը չի քնել գիշերը, արթուն ա մնացել ամբողջ գիշեր։ Էս մեկը այսօր կբացվի, մյուսը դեռ փոքր ա, օրը հովացել ա, վառող արև չկա, դուրսը մեկ էլ որ գնամ գործերս անեմ։ Էս մի սիրունիս էլ էի իջացրել էս կողմ, չինական վարդն ա, էն խոշոր տեսակն ա, որ մեծ ծաղկում ա, հետաքրքիր ծաղկաթերթիկներով, շատ մուգ կարմիր տեսակն ա, ու արդեն կոկոմել ա, հեսա, լիքը կոկոններ ունի վրան, շուտով սա էլ կուրախացնի մեզ, սիրելի հետևորդներ ջան։ Մոշն էլ ա հասնում, ջան, խոշորացել ա։ Էս կողմ։ Մի հատ էլ ցույց տամ մեր երկինքը սիրուն, իմ գյուղի լեռնաշղթան, ինչպես սիրում եմ ասել մշտապես, վառող արև չկա։ Նույնիսկ ամպեր են հավաքվում, քամի Սև ծովից ամպեր ա բերել։ Դե գնամ գործ անեմ։ Պամիդորներս օրեցօր մեծանում են, բա որ ջրեի ոնց լավ կլեր է, բայց վստահ եմ, որ իրանց արմատի մոտ խոնավություն կա դեռևս այդքան շատ անձրևներից։ Մոլախոտը գնալով մեծանում ա, թողնում եմ մնա հավերիս համար, սիրելի հետևորդներ ջան։ Ինու մեջ չկա, հենա, որ ցավը մեջն էր ընկել, չորացրեց, կորցրեց, սիմինդ եմ ցանել, դուրս ա եկել, էս կողմն էլ ա դուրս եկել։ Երեկ շատ գործեր էի արել, նույնիսկ լապատկեն վերցրի, հողը փորեցի, վարունգներս էի ջրել, ջուրը բարակ գալիս էր, մի կերպ ձեռով ջուրը առաջ տանելով, էս երկու վարունգը ջրել եմ, խոնավությունը դեռ մնում ա, արևն էլ ամպերի տակից դուրս եկավ, այսքան տեղը փորել եմ, այստեղից սկսած, մինչև իմ ղրաղատների մոտը փորել էի երեկ, նստելով, վեր կենալով, արել էի, էն արմատն էլ հանեցի ձեր հետ, հետո մթնեց, գնացի տուն արդեն, ստեղ գործս կիսատ ա, պետք ա շարունակեմ։ Լոբին էսքան տեղն եմ ուզում ցանեմ։ Մի հատ գնանք էն կողմ, որ ջուրը տարել է էն կողմ, տենամ ինչ կա, չկա։ Ստեղ այդ արմատները փորելու ընթացքում որ հանել էի, ստեղ ա, պետք ա մաքրեմ։ Առաջ գնանք, ջուրը էն կողքն ա, գնանք էն կողք հասնենք։ Ես մի շևը պետք ա բարձրացնեմ, էս էլ ա կռացել։ Օ, ես ինչքան ա կռացել։ Հասել ա գետին։ Արդեն թուշիկները կարմրում ա։ Գալու եմ ստեղ հնձեմ հավերիս համար, էս ճամփով եմ ուզում գնամ։ Մի խոսքով ստեղ էլ լիքը գործ ունեմ, էս պահին ես կառալյոկի ծառի կողքով անցկենամ, գնանք, հասնենք, թզերի մեջ ծառին։ Էս որ նոր դրել էի, դրանք են, լավ տերևակալվել են։ Էս ինչ շատ թելուկ կա ստի։ Էս ռիգունը կանեմ, պետք է անպայման լոբին ցանեմ արդեն, կաբաչկեն ցանեմ։ Ստեղ արդեն մշակել եմ, մաքուր ա, թզերը մեծանում են։ Հեսա, խոշորացել ա։ Գեորգինան ավելի ա բացվել։ Գոխ, էս ինչ լավն ա։ Գեղեցկուհի։ Ու լիքը կոկոններ կան։ Էս մի ծառն էլ, էս ինչ շատ բոյովացել ա։ Ու թզի ծաղիկը լավ կա։ Տակերը մաքրել էի, ջուրը այնքան եկել ա ու կտրվել։ Այդտեղ էի թողել շլանգը, որ ջուրը գա, գոնե ջրվի։ Հետո արդեն մինչև էս կողմ ենք, կտրվեց ջուրը։ Էս կողքի անփուշմոշի թփերը, սրանք էլ են ջուր ուզում արդեն։ Այս վիճակն ա, սիրելի հետևորդներ ջան, էս կողմերն էլ լիքը գործ ունեմ, հնձելու, մաքրելու, ցանելու։ Մինչև ստեղ ա հասել ջուրը ու կտրվել։ Այս էլ եկել ա հասել ստեղ, անփուշմոշը։ Էն կողքի ծիլը, էդ որ մուղամ ա տալի նոր, այսքան երկար էլ ներքևից հասել ա ստեղ։ 3 թուփ, թե 4 թուփ անցյալ տարի ստեղ շարքով ցանել էի, ստեղ էլ պետք ա գամ լիքը գործ անեմ։ Էս էլ ստեղ թողամ։ Առաջ գնանք։ Կարտոշկիս հանքը, ոսկու հանքը, էս էլ արդեն պետք ա հանեմ, վախտն ա։ Շլանգը ստեղ, ցամաք ա։ Всё, հետ ենք գնում, բայց հազիվ ստեղ ենք հասել, մի հատ էլ ցույց տամ, թե տանձ ինչքան ա խոշորացել։ Վախ, էս ինչ լավն ա։ Հեսա, երևում ա, թե արևի շողկերը չի թողում։ Քիչ էլ մոտիկ կանամ։ Թշիկները կարմրել ա։ Հեսա։ Ինքն ա։ Դե գնանք լոբին ցանենք, սիրելի հետևորդներ ջան, կարևորը նա ա։ Կարալյոկիս ծառերը, փագել արդեն ըտի։ Դրան էլ կանդրադառնանք։ Այս ինչքան ա լավը։ Շուտով կհասնի։ Ստեղ էլ ա լիքը թելուկ, հեսա։ Տարին իրանցն էր, անձրևային, խոնավ։ Մի մեկ հատ ճամփով հետ գնամ։ Մի հատ էլ հիանանք ու նոր։ Մինչև որ բուն գործս կսկսեմ, էս պարտադիր էր էս մի գործը։ Ամեն օր, օրը մի քանի հետ, սա պարտադիր գործ ա։ Ոնց որ պուճ ուրախին, բրախ են։ Եթե բրախ են, ըլիլ չի։ Ճամփա են պահում։ Էս ինչ ա, էս ռազի չի ելել։ Էս խի չեք լավ կերել։ Ահա։ Էս են խամքոլն ա, տերևահան են արել, դեռ մի քիչ կա։ Ստի դնեմ։ Կշտահամել եք, թազա եք ուզում, հեսա ստի լիքը տերև կա։ Սենց անեմ։ Այս ի վատվածն ա, դրա համար էլ մնացել ա։ Դեռ սոր տվել չեմ, էս առաջի հերթն ա, էլի։ Ասում չէ, Անուշկան, էս ինչ սենց արխեին ա։ Սոր գործի չեմ, սիրելի հետևորդներ ջան, տանն եմ։ Ռաուդեց որ ջուրն եկավ, հաց տվինդի, կարգավորումնի արի, չէ՞ տրամադրվեցի, որ ջրեմ, ջուրը կտրեց։ Սրանց էլ խոան խոտ թողում չտեի։ Ջուրը կա էդի։ Թորի գունը խոտ եմ տալի, տեղ ես թողում։ Տակուերես չեմ անում, մնում ա, էլի։ Հացի տալը։ Սա օրն էս բանին են։ Տակուերես պետք է անեն, որ իրանք սաղ ուտեն։ Կթնակ օրը։ Ինչպես միշտ, լիքն այն վախչեն։ Երեք որ ռեկորդ խփեք։ Ան, տեսը բերեմ, թարմը թարմը ուտեք։ Էս շատ ա, լրիվ տալիս չեմ։ Լավ խցկած բերել եմ։ Մին էս կմաքրեն։ Որ տակին մնա ոչ, էլի անտեղ էս շվաքը մտնեմ, էս մի կուրը շվաք ա։ Մեջ չեմ մտնում, էդ ռիգունը, ջուրը ունի։ Դե, սիրելի հետևորդներ ջան, արդեն գնանք, փողի հետ գործանենք։ Արդեն սկսեմ լոբու տեղը սարքելը, սիրելի հետևորդներ ջան, մի հատ ուզում եմ տենաք էլի, թե էս ոնց ա լավ ջրի միջին մեծացել հեսա։ Այսենց մեծացել ա։ Երկու թեթև արխ կլի։ Էս մի քանը դնում ես։ Ահագին տակրի եմ հանել, բայց էլ չի, էլի։ Վերջին տակրին է։ Սա է սրա ծերը էս է։ Էսքանն է գետնի երեսին, հետո էսքանը հանեցի։ Էդ հլա էդ փոցխը վիր ունին, բերել է ստի դրել, որ ենա մի անգամից գործս սկսեմ։ Հա չեք ասում, էս ինչ թուփ ա, որ թողել եմ։ Քոլամաստակ ա, սիրելի հետևորդներ ջան։ Բաքովն էլ եկել ա փթաթվել։ Էս լոբաքոլը նրա համար եմ բան անում թողում, շատ է հվանում, որ կա իմ բաղջումը, որ հավերին եմ տալի, բայց որ սենց փթաթվում ա, սիրում չեմ։ Մի էս իմ փորած փողը պետք ա մի հատ փոցխը քաշեմ, մի հատ էլ փոցխով մաքրեմ, ըստ այդքան էլ քար չկար, ինչքան որ այն մի կողքին։ Փորս էլ կապել եմ, որ ինձանից անկախ մնել տենում եմ մի նենց անկանոն շարժում է լավ, դե աշխատում եմ։ Տրամադրված աշխատում եմ, որ ձեռս հանկարծ չվնասեմ։ Որ ասեմ չի ցավում, անց հակացել, չէ, դեռ ցավում ա։ Դե ինձ թեթև մժմժում ա։ Մի սիրելի հետևորդներ ջան, ստյան հլա փոցխը քաշեմ։ Ճիշտ ա, ես փորելիս հնարավորինս ջարդել եմ, բայց մի հատ սենց անեմ։ Կարտոշկ եմ որ հանեմ, ընդ էլ ինչ որ մի բան կցանեմ։ Քարեր եմ կուռը գցեմ։ Կարն ա լավ էլ փափկացրել եմ, ճմբները հանել եմ, լավ էլ քոլերը հանել եմ։ Էսա որ մի հատ էլ մարգեմ, մի քիչ էլ դե հենց դուրս կգա կջրվի։ Այսա էս քարը։ Էս որ դի գցեմ։ Ամեն լպատկեն տակը տալով, որ փորում եմ, ճումբը շուռ եմ տալի, կռացել եմ այդ տակրենին, ջգել եմ, բայց թե մնում էլ ա, ոնց անենք, չանենք, մնում էլ ա։ Ստեանֆողը շատ լավն է։ Որ հուլիսի 2-ն ա եկել, ես լոբին նոր եմ ցանում։ Լոբին էլ ա շուն։ Դե տենց ենք ասում։ Շուտ կծլի, դուս կգա, շուտ կհասնու։ Իրա վեգետացիան շատ շուտ ա ալում։ Նույնիսկ որ էս ամսին վարդե օրն ա, էս ամսի 20-ից էդ առաջի կիրակին մեր գեղումը վարդե որ տիլի։ Հենց էլ ա, որ վարդե օրն արել ենք, կամ էլ դրա առաջի մի երկու օրերը կարտոշկեն հանել ենք ու տեղը լոբի ցանել։ Պատրաստեցի։ Բայց եղանակի միտքը խառն ա։ Արևը մի մեր ա մտնում, մի դուս ա գալի։ Հիմի ճիշտ ասե, հե փոցխեցի, սիրունացրի, հիմի էլ պետք ա մարգեմ։ Հենց սրանով էլ մարգել տիմ։ Ստեան դեն արդեն վարունգ երկու արխն ա։ Համեմատած ուրիշ բաների, վարունգի արխերը մի քիչ լեն ենք բռնացնում։ Ու սենց ջգել տիմ։ Էս առաջի մարգն ա, ստի երեք հատ մարգ կլի։ Սենց աչքաչափով որ մտիկ եմ անում, ես տենում եմ, որ մինը ստի վարունգի հետ մի շարքը կգնա, մինը երկրորդ արխը էս մի արխից մի քիչ վերև կգա, այս սենց կանգնում ենք, այնքան որ միջով անցկենանք, լոբու մարգերը, տե հենց ա ալում։ Մինն էլ ընդի կլի։ Էս թված էս քար ա։ Չէ։ Էս ա քարը, սա։ Դե հա որ քար ընկավ է աչքովս։ Սրանով արի, որ մնացած տակրենին դուս գա, էլի հեշտ։ Վառում արևը, գալտի անձրևը։ Էս ինչ լավ ստացվեց է սրանով։ Լոբու մարգերը պետք չի որ շատ բարձրացնեմ։ Էս ծերն արդեն մութն էր, որ փորեի։ Սա մնացել ա տակրենին։ Մի հատ էլ սենց վերանայելով գամ։ Էս ինչ լավ ստացվեց է։ Արևը մա ձեր մարսրել է, հետևորդներ ջան, քանի որ արևը մի ձևի ծագում ա, իմ տեսախցիկի էկրանը մի քիչ սև ա ցույց տալի, շատ դժվար տեղադրեցի, բառի բուն իմաստով չէր երևում, ինչ ննչոց ա։ Ահա։ Էս բերեմ, հլա։ Էս նույն ձևի սաղ մարգերը սարքել տին, բայց ժամանակ խնայելու համար մի հատ լոբին ցանեմ ձեր հետ, էլի։ Այ, ինչ արի ամանը, հա, էս ա։ Էս իմ բոթասնին եմ հագել, ինքս էդ կա բոթասը, մի քիչ մաշվել էր, էլ չուզեի հագնում, սենց եդի կուռը ծալել եմ ու Թեթև հագնում եմ բոբիկ ոտով։ Սա հով ա բղում էլի։ Մի ցանել դեմ, 3-3, որպեսզի ստի շատ ող չի լքցվի։ Էս մի ձեռով իր տիմունին 3 հատ ու ցանել։ Ընդհանրապես լոբին 5 հատիկով ենք ցանում, գարունքը շուտ կամ աշունքը մի քիչ ուշով, ելում ա որ աշունքն էլ ենք լոբի ցանում, այնքան մի հետ քաղում ենք, էլի։ Լոբին երբ էլ ցանում ենք, հասցնում ա դե, ու ամեն սեզոնի ցանածը տարբեր համ ա ունենում։ Էս էլ այն տեսակն ա, որ ինքը ազատություն ա սիրում, էլի, էս լոբու տեսակը, շատերից ծանոթ կլի, այն լեն լոբին ա երկարող, դրա համար 3-3 եմ ցանում։ Եղանակն էլ որ փոխվի, մի անձրև գա է, սա խատատ գետնի երեսը տի ինգնիլ։ Ասում եմ, բալի հասցնեմ, պամիդորը թորխեմ, որ ջուրը չկար, գոնե կթորխեմ։ Ուրեմն վարունգնը տիա, ստի մի հատ սիմինդա, ստի արխեին կարամ, բայց կարելի էր փետ բերել, փետով փոսանել, տայ փետս տիա։ Ոյ, փետս բերեմ, էդ մի կռնուց կանդիր ունեմ, որ եղունգնից չփչանա, էլի։ Տեսը կռանա։ Մնել պտիտ չգամ, էլի։ Սա էս փետն ա։ Սա էս տիտակրի ա մնացել։ Էն էլ տիմ հանել ընդյան, որ սիրուն էլ իմ տարածքը։ Նենց լավ խոռը փորել եմ, բայց սրան հմի խոռը չեմ ցանում, որ շուտ դուրս գա։ Հետո ձեռով կծածկեմ։ Ստիմին մի քար դնեմ, նշան անեմ։ Սա էս մի քարը վենց ա ոնց որ սա։ Նենց ա որ վախտլում ա, ֆողումը որ գործանելիս ենք լում, քարն էլ ա պետք գալիս էնց նշան անելու մար։ Ու էս նույն եղանակով սկսեմ 3-3 ցանելը։ Դրանից հետո կաբաչկ ենք կցանեմ։ Հեռավորությունը մի քիչ պետք ա հենց անենք, հեռավորությունը լավն էլի, սենց, մոտավորապես սենց, որ իրանքումն էլ սարի տան։ Երկու թուփը գա սարում փթաթվի։ Ամենավերջումն արածս գործը շանս կտամ, թե ոնց եմ սիրուն մարգել, ցանել։ Համ էլ մի քիչ տեղ թողում, որ ուրիշ գործերով էլ ձեզ միանամ էլի էս վլոգի մեջ։ Էդ էլ էդ։ Ուրեմն մի բան էլ ասեմ, նոր դուրս գամ կադրից։ Էս որ սենց ցանում է, էն առաջինը որ քարով նշան արի, էս մինն էլ խատատ ծածկեցի։ Վախտելում ա, ասենք, որ շուտ ծածկում ենք, տեղը մտահան ենք անում, թե որտի ենք ցանել։ Հա, դրա համար որ ցանում ենք, մինչև նես մի փոսն անում չենք, էն մինը ծածկում չենք։ Հմի էդ 3 հատիկը ստի դնեմ, հետո էս մի փոսն անեմ։ Հմի նոր սրան կծածկեմ։ Ընդհանրապես լոբին 5 օրումը դուրս ա գալի, բայց որ թռչում ենք, մի քիչ է շուտ ա դուրս գալի։ Մի հատ էլ որ անձրև ա գալի, ավելի լավն ա ալում։ Գցեցի, ոնց որ աչքիս մոտիկ ընկավ։ Որ էն մինն էլ ստից հանեմ, արխը վերջանա։ Շատ точно էլ է լավ է աչքաչափս։ Սա խո առաջ անգամ չի, որ էս բան եմ ցանուցրել, հետևորդներ ջան, դրա համար էլ մի հեշտ ու հանգիստ իմ գործերն անում եմ։ Ահա, էս մի մարգը պրծա։ Մի քարեր ուստի նշանանեմ, կարող ա բերեմ մտի սիմի դնեմ։ Հետո էս նույն ձևի ըստ երկու հատ մարդ դիմանել։ Ձեռնոցը էլ չեմ հագնում, պետք չի, արդեն ֆողոտ եմ ելել։ Բայց փորելու վախտը հագել էի, որ մատներս շատ չի վնասեմ։ Շատ լավ ստացվեց։ Միշտ կանգնում եմ, աչքաչափս տենց եմ բռնում էլի։ Ասենք թե մեջտեղովն անց եմ կենում, որ կամ լոբի քաղեմ, կամ լոբին կխանեմ, գործ անեմ ըստի։ Ահա, այսքան տեղը ինձ հերիք, այսինքն այն մի մարգը կլի ստի, այն մի մարգն էլ կլի ստի։ Դե ես սկսեմ։ Մարգը սարքեցի, հեռանայեցի, մնում ա ցանեմ։ Էս երրորդ մարգն ա, սիրելի հետևորդներ ջան, քանի որ քոլամաստակից խոսեցի, շանց էլ տվի, որ էս քոլամաստակի թուփ ա, մին գործս բրախում եմ։ Ինա պատրաստ ա մարգը, կցանեմ։ Սա ամեն տարի ստի նույն տեղը դուս ա գալի։ Ինչքան հանում եմ, դուս ա գալի։ Լավ, մի հանենք, տենանք ինչ ա ալում։ Դուս գձեց կաթը։ Էս մի հանեցի, չէ՞։ Բայց սա ետ դուս ստի գալ, նույն տեղիցը։ Բան չկա, ստի ետ կքսեմ էդ փոցխը, մի մոտիկացնեմ։ Մի քիչ մեր մանկությունը հիշենք, էլի։ Ասեմ, որ տարբեր շրջաններում քոլամաստակը տարբեր ալում, մեր շրջանումը էս ա թուփը, սիրելի հետևորդներ ջան, դուս ա գալի ավազուտ տեղերը, քարքարուտ, արևադոշ տեղերը։ Մեր էսքան տեղը, դե էս քարեր իրանքումը, գիտեմ ոչ, դուս ա եկել, հրես կաթը դուս գձեց։ Նա երևում ա։ Երեխանցով հվաքվեինք, գնենք քոլամաստակի։ Դանակ էլ տանեինք հետներուս կամ էլ գդալ։ Սա իստի հենը դուս եկավ։ Հետո այնքան պհեինք էս կաթիլն ինգեր, կամ մեր բութ մատի եղունգի վրա հվաքեինք, ահա, կամ էլ մեր ձեռը միջին։ Բայց ես մի վաքում չեմ, սիրելի հետևորդներ ջան, ուղղակի ասի մի պահ գնանք մեր մանկություն։ Էս մի կողմ կշպրտեմ, կչորանա, էս թուփը հատուկ պհել էի, որ օրերից մի օր որ գործս հասնու էս մի կուռը, էս մի երեսը, շանս տամ ձեզ ու մի պահ գնանք մանկություն, սիրելի հետևորդներ ջան։ Մի գործս շարունակեմ, մնացել այդ մի մարգը ցանեմ, հետո ինքեցեղ կհվաքեմ, տակրիա, բանա, հենց բաները հվաքեմ, այդ տարածքը մաքրեմ։ Էս էլ գձեմ ընդի։ Հետո սկսեմ ցանել։ Մի քիչ ավել ցուկ կտա, այն մի կողքին մարգերը տեղ կա էլի, կփորեմ, շարունակություն կտամ։ Շատ իմ սրտով է լավ, մի այսքան տեղի ֆողը պատրաստ ա, որ ցանեմ։ Էս է հենց։ Մի հատ էլ վերջումը կանեմ էլի, մի դեսը տիմ գալ մանգալով, որ ցանեմ, նույն ձևի ցանել տիմ, էս էլ վեդրա կբերեմ, կհվաքեմ։ Էս մի կռնուցը չեմ ցանում, էս վերջն ա։ Հատկապես որ էս մի մարգի վերջում արդեն իմ ղրաղաթի թփերն ա, էդ էլ կամանց հասնում ա։ Սկզբից եմ ցանում, էսքան տեղը մի քիչ կդժվարանամ, էս պատի գլուխն ա, բայց էսքան տեղի ֆողը լավն ա։ Ու ահա, ստի այն չոր չոփերիցը դրել եմ, չորացած ծառի ճյուղ կնա, որ կտրել էի, էտել էի, էդ եմ նշան արել, որ կողքերին սիմին դել ցանեմ։ Հիմի սենց ուղղությունը վիրեմ ունում, հետո ցանեմ։ Վերջում կհաշվեմ, կտենամ քանի հատիկ լոբիա մնացել, որ գիտենամ ինչքան տեղ փորեմ, ինչքան տեղ ֆողը սարքեմ։ Չնայած փորած տեղը վնաս չի։ Ինչքան էլ որ փորած տեղը լի, մի բան կցանեմ։ Տես ինձ շարունակեմ, վլոգս էլ ավարտեմ։ Լավ եղեք, սիրելի հետևորդներ ջան։